Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում շարունակվում է Արցախի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության տարածք ապօրինի կերպով հrazen փամփուշտներ, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ սարքեր ձերբերելու, իրացնելու, բահելու, փոխադրելու կամ կրելու դեպքերի արտիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Նախագահնական մարմնի կողմից ձեռնարկված արթունավետ քննչական եւ այլ դատավարական գործողությունների ինչպես նաեւ դրանց զուգահեռ իրականացված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում բացահայտվել է Զենք-Զինամթերքի մարտի դաշտից ապօրինի ձեռք բերած եւ Հայաստանի Հանրապետություն ապօրինի տեղափոխած եւս 1 անձի ինքնությունը Մասնավորապես քրեական գործի նախաքննությամբ կատարված հետագա քնչական եւ դատավարական ապացույցների բավարար համակցությունը ձերբերվել առայն որ Արցախի հանրապետության ոստիկանության Խաշաթաղի շրջանային բաժնի պետի ծառայության գծով տեղակալ Ա.Բ., որպէս ոստիկանության ծառայող, մասնակցելով Արցախի հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողություններին մարտական տարբեր խնդիրներ լուծելու համար բազմից սկննելով Ջրականի Ջաբրայիլի տարածք դերևս չփարզված հանգամանքներում ապորինի ձերկերել ռազմամթերք հանդիսացող փամփշտատուբ թվով 8 հատ 9 մմ mm դրամաչափի փամփուշտերով, թվով 32 հատ փոքր դրամաչափի փամփուշտեր, զենք մաքրելու համար նախատեսված սարագաներ, օպտիկական սարքավորումներ, որսորդական հրացաններ, 227 mm mm հատ 7.62 մմ դրամաչափի փամփուշտեր, 1033 հատ 5.45 մմ դրամաչափի փամփուշտեր, 1 հատ նռնակ հրազեն հանդիսացող ընդանուր թվով 45 հատ АК տեսակի տարբեր մոդելների ինքնաձիկներ։ Նշված ռազմամթերքը 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբեր թվականի նոեմբեր ամիսն ընկած ժամանակահատվածում mass mass ապորինի փոխադրել եւ բահել է իր ցանոթ ՍԳ-ի Սյունիքի մարզի տեղ դյույում գտնվող բանկարանի օժանդակ կառույցներում դրանց մի մասը հետագայում իրացնելու նպատակով Իսկ շրջանառությունն արգելված իրերի միուս մասը ոստիկանության տվյալ ծնորաբաշանման ծուսանիչները բարելավելու եւ ռեկովալուցան կողմից խրախուսանքների ու պարգեւատրումների արժանանալու խմբային շահերից ելնելով ցանկացել է պատերազմի ավարտից հետո փոխանցել իր համար վստահելի քաղաքացիների նրանց համոզել կամ այլ եղանակով դրդել որเปզի վերջիններս դրանք ինքնակամ ներկայացնեն ոստիկանության տվյալ բաժին այն զևակերպելով որเปզ բացատրական աշխատանքների արդյունքում ինքնակամ հանձնված զենք զինամթերք ըստ այդ նպատակ ունենալով արհեստական վոստիկանության տվյալ ստորաբաժանման ծուսանիչները եւ հասարակական ու ղեկավարության մոտ ստեղծել ցարայողական partakanutyunner bare xghchoren katarelu patrank anteselov nuyn jamanakahatvatsum entatsogh tezh martakan gortsovtyunneri masnakitsneri zeng zinamatherkov apahovats linelu orhasakan anrajeshtut'una aisink'n vostikanutyan tsarayogh abn ugaki ditavorut'yamp hantsank katarelu hamar michotsner zerkberelov inchpes nayev ditavorut'yamp ayl paymanner steghtselov nakhapatrastvel e antsnel ir pashtoneyakan lyazorutyunnerə ditavorut'yamp katar այնպիսի գործողություններ, որոնք ակնհայտորեն դուրս են գալու նրալիազորությունների շրջանակից, եական վնասպաշտառելով պետության օրինական շահերին, սակայն այդ գործողություններն ավարտին չի կարողացել հասցնել իր կամքից անկախ հանգամանքներով, ապօրինի ձերբերած եւ պահած մեծածավալ զանգերը հայտնաբերվել եւ վերցվել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ընդ որում նախաքաննությամբ ձեռնարկված մեծածավալ քնչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում ապացույցների բավարար համակցությունը ձեռք բերվել առայն որ ԱԲ-ն իր կողնից ապորինի ձեռք վերած ԱԿ-տեսակի ինքնաճիկներից երկուսը որոշակի գումարի դիմաց ապորինի իրացրել է իր ցանոց ՍԲ-ին ով իր հերթին հrazen հանդիսացող նշված ինքնաթիքները փոխադրել եւ պահել է իր փաստացի բնակության վայր հանդիսացող բնակարանում, որից հետո 2020 թվականի նոեմբերի 3-ին յուրաքանչյուր ինքնաթիքը 500-ից 600 ԱՄՆ դոլար գումարով իրացնելու վերաբերյալ պայմանավորվածությունը ձեռք բերել Islandi-ի հետ։ Վերօգրյալ հանցավոր արարքները կատարելու համար ԱԲ-ն հանցանքի կատարման մեջ ցակած անմիջական կասկածանքի հիման վրա ձերբակալվել է եւ նրան մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվացի 2-րդ մասով եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 309-րդ հոդվացի առաջին մասով եւ կալանավորում է որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Քրեական գործով շարունակում են ձեռնարկվել քրեա-դատավարական եւ օպերատիվ հետախուզական ակտիվ միջոցات առումներ մարտի դաշտից ապորինի կերպով հայաստանի հանրապետության տարածք տեղափոխած հնարավոր այլ զենքերն ու զինամթերքները հայտնաբերելու եւ դրանում ներգրավված բոլոր անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցելու համար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւս մեկ անգամ հորդորում է մարտերին մասնակցած եւ ռազմական գործողությունների ժամանակահատվածում կամ հրադադարի հաստատումից հետո իրենց et հետ Հայաստանի հանրապետության տարածք ապօրինի փոխադրած եւ պահած զենք-սինամթերքը, պայթուցիկ նյութերը կամ սարքերը ինքնակամ հանձնել իրավապահ մարմիններին, որբիսի գործողություններ նորենքով սահմանված կարգով հիմք կհանդիսանան անձին քրեական պատասխանատվությունից ազատելու համար։ Միաժամանակ պետական ծառայությունը իրականացնող անձանց կոչ է արվում գործել օրինականությամբ հայկական զբունքի անշեղ պահպանمامբ եւ զգուշացնում է որ հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից գործուն միջոցներ են ձեռնարկվելու յուրաքանչյուր նման դեպք հայտնաբերելու եւ մեгаվոր անձնական տվյալներ պատասխանատվության միջոցներ նախաձեռնելու ուղղությամբ ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեغاդելվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեгаվորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվավճրով